Շարունակում ենք մեր եթերը, մեր, խնդրում եմ, պատմիր ինչ է կատարվելու։ Այո, ինչպես եւ Full House ներկայացման մեջ, դուք երկուսդ լինելու եք Հյուսիսայինում նվագող երգիչներ, փողոցային երգիչներ, եւ ձեր առջեւ անցնելու են հայտնի մարդիկ, ում դուք նվիրելու եք երգեր, որպեսզի նրանք ձեզ գումար տան, բայց այս անգամ չեն լինելու ձեր ներկայացման միջի մարդիկ, որպեսզի դուք պատրաստված չլինեք, այլ կլինեն մեր պատրաստած անձնավորությունները եւ անձնավորությունները։ Ժամանակ կունենանք մտածելու գոնե մի 5 վայրկյան։ Իհարկե, եթե որ ասեք تنس միանգամից تنس միանգամից դեպքը չէ, ֆենոմենալ հնարավորություն չունի։ Ունենանք, բայց ամեն ինչ հեշտ է, բոլորին գիտեք այս մարդը։ Մի քիչ մտածենք։ Եվ հետո գումարի համար մարդ ինչի ասես, պատրաստ չի, այնպես որ գլխարկես, գումարվածակելու։ Այսպես ասած կաշիլյոկն է, որտեղ հավաքվելու է բիտկոինը երևակայական։ Առաջի մարդը շատ հեշտ է, շատ ձեզ քաչ ծանոթ։ Եվ ինստու մը արդեն հայտնվել եք նման իրավիճակում նրա հետ կապված մենչն է։ Որ մենչը։ Որ մենչը։ Որ մենչը սկալը։ Մենչը, օքեյ։ Հովանես, որ մենչը։ Լավ է։ Մենչ չենք լինի էլ 20 տարեկան 7000 300 օրեկան մենք չենք։ Հումորը ի սկզբանե դիմացի եւ մենչն է։ Հրաչ Մուրադյան միանգամից։ Հրաչ Մուրադյանի մասին ինչ որ բան պետք է հարցնես հիմա։ Չէ, ես հիշում եմ Հրաչ Մուրադյանին։ Հիշում ես։ Եվ իր հաղորդը։ Պատրաստ ենք։ Պատրաստ եք։ Դավայ Հրաչ Մուրադյանին նվիրված։ Խնդրեմ։ Երկ Հրաչ Մուրադյանի մասին, վայ։ Բարեցեց Հրաչ ջան, ես քեզ պատրաստում եմ։ Հրաչի մոտ, Հրաչի մոտ։ Ձակես լույս արավոտ, ես գտա մորդուրիս, մորդուրիս Հրաչ ջան։ Այդ է վերջում էլի։ Ասմունքող Լիանա Զուրաբյան։ Իս թվումա պետք է կապենք պետավտո տերջության հետ, որով հետո անին է հայտիզանի հետ։ Հովանես։ Դու ասմունք էլ գիտես։ Չէ։ Իսկ դու հա։ Ես ուկրաիներեն գիտեմ։ Ուկրաիներեն։ Ուկրաիներեն ասմունք էլ։ Յակումրու տոպոխովայտ եմ ենե նամահիլը, սրեստե պուշիրոկո նավ կրային եմ։ Հա դու կարող ես ցանկացած լեզվով ասել, բայց ես չգիտեմ ուկրաիներեն ու շատերը։ Ինչ ուզես կարաս ասել, հա, բայց ուկրաինացիներն էլ են, չէ՞։ Ուկրաինացիները նայում են, ճիշտ է։ Իսկ ինչ ասացիր։ Ասացի, եթե ես հանկարծ մի օր մահանամ, թաղեք ինձ ուկրաինայում։ Սո, դա։ Ոկորը պատրաստ է։ Պատրաստ է։ Հեի բախտավոր, ինչ ես կանգնել, ինձ էլ քեզ հետ կանգնացեք, թողեք, թողեք, քշեմ գնամ։ Մի անգամի տանցնում ենք հաջորդին, Հենրիխ Մխիթարյան։ Հարյասը։ Ֆուտբոլ խաղալ գիտես մեր։ Ահա, դե բնականաբար ամենա պոպուլյար բանը, որ կարանք ապենք Հենրիկ Մխիթարյանի հետ, էսա։ Я уеду жить в Лондон. Я уеду жить в Лондон. Я уеду туда, где большая вода и большой футбол. Верчапес, ձեզ կրկին քաչ ծանոթ մի մարդ։ Երկար բարակչ ասեմ Հովանես Ազոյան։ Այո, ով գումար ունի։ Գումար ունես քեզ մոտ։ Այո, ունեմ։ Դե պատրաստի, պատրաստի։ Երկե ունեմ։ Բայց եթե դուրս շեկով ես բառ չի մենք պատրաստ ենք։ Այո։ Երկ Հովանես Ազոյանի մասին գնացինք։ Մազիրետ ռիհան կլապիտոնե։ Տանանանանամ։ Մեղի։ Մասիրը տրիհան։ Ես ես գումար չեմ տա եւ կոնֆետ, հին բաների կոնֆետ տատիկների պես որ կոնֆետ կտան։ Բիթ կոնֆետ։ Այո, բայց մի քիչ շատ եմ կոնֆետը տվել, որ մհերի մասին եմ երգել, եթե կարելի է։ Մհերի մասին։ Այո։ Մհերը, բայց մեր ախտեր։ Հովանես Ազոյանի կողմից երգ Մհեր Խաչատրյան։ It
ցիլի գետ ընկեր, իսկ մի նախանցի, իմ վարել է քով… Վարելում։ Վարելում։ Վնաս չեն… Միատել ես… Գորգան, ինչքան ուզեք։ Հավատա, սիրելիս տույից հավատա, հավատա, առանց քեզ ես չեմ դիմանա։ Էտո տենց։ Ես հուզիչ է, հուզիչ է, իպր հովոնայն։ Հավատա… Ես բանդա։ Մեկ էր Արմենիան, թիմի։ Մեկ էր Արմենիան, թիմի։ Կա դրա մեկ էր պան Արմենիան։ Շնորհակալություն հայտենք, Այո, շնորհակալություն Գրիգորին։ Այո, ձեր ծափարությունները տղաներին շնորհակալություն։